Հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ։ Մենք հետևում ենք տեղի ունեցող գործընթացներին եւ որևէ մեկս այս պահին չեն կարող ասել Հայաստանի Հանրապետությունը գտնվում է պատերազմի, թե խաղաղության փուլում, թե ոչ պատերազմ, ոչ խաղաղության իրավիճակում։ Մեկ բան ակնհայտ է, որ մենք ուզում ենք իշխանությունները ցանկանում են խաղաղություն, բայց դրա գինը որն է, որևէ մեկը չգիտի։ Մեկ բան ակնհայտ է, որ մենք արդեն Արցախի Հանրապետությունում տվել ենք մեծ ծավալի տարածքներ, նրա 2/3-ը, հիմա Հայաստանի Հանրապետությունում են կորցրել արդեն տարածքներ, պաշտոնապես 42 քառակուսի կիլոմետր, բայց ինչպես ես միշտ ասել եմ, որևէ մեկս չգիտենք, թե ռեալ այսօր Հայաստանի Հանրապետության տարածքը որքան է։ Երկրորդը այն, որ եւ Մոսկվայում եւ Բրյուսելում տեղի ունեցան եռակողմ հանդիպումներ, որտեղ ձեռք բերվեցին որոշակի պայմանավորվածություններ, սակայն ակնհայտ է ընթացքում, որ այդ պայմանավորվածությունների մեծ մասը չի պահպանվում։ Մասնավորաբար վերջերս փոխվարչապետների մակարդակով հանդիպում իրականացնող այդ հանձնաժողովները հայկական կողմը հանձնաժողովի արձանագրեցին, որ ադրբեջանական կողմը նոր պահանջներ է ներկայացրել եւ մեր պատվիրակությունը թողել եւ վերադարձել է այդ աշխատանքային հանդիպումներից։ Որոնք են այդ նոր պահանջները։ Մենք կարող ենք ենթադրել, բայց դեռևս պաշտոնապես դրա մասին մենք կարող ենք դատողություններ անել միայն Էրդողանի եւ Իլհամ Ալիևի հռետորաբանությունից, այն հռետորաբանությունից, որ անմիջապես նրանք պահանջ են դնում ունենալ այն միջանցքը, որի մասին մեր իշխանությունները չեն սիրում խոսել, բայց միգուցե այդտեղ է թաքնված հենց շան գլուխը։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր այս եւ նմանատիպ այլ թեմաների շուրջը քննարկելու համար մենք մեր տաղավար ենք հրավիրել Վահան Բաբայանին, ռեֆորմիստների կուսակցության նախագահ, պարոն Բաբայան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, եւ Նայիրի Հոխիկյանին, ներկայումս գործող ազատագրական շարժման համահիմնադիր, մեդիա փորձագետ, շնորհակալություն պարոն Հոխիկյան, մեր հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես պարոնայք, ինչպես ես արդեն ասեցի, լրջագույն մարտահրավերներ կան, արտաքին մարտահրավերներ, մենք ունենք նաեւ ներքին մարտահրավերներ, որտեղ հասարակությունը երկփեղկված է եւ Հունիսի 20-ի խորհրդարանական ընտրություններից հետո, երբ քաղաքական ճգնաժամը ոչ միայն չհանգուցալուծվեց, այլև նոր որակ եւ բովանդակություն ստացավ, մենք իշխանություն, ընդդիմություն այս, այսպես ասեմ, մրցակցությունից, հակամարտությունից կարող ենք տեղեկատվություն ստանալ միայն պարլամենտում, այսպես կոչված կոշտ հռետորաբանության արտահայտություններից։ Բայց ինչ է դա տալիս։ Ինչ-որ մի բան տալիս է, թե չէ։ Մեկ եւ երկրորդ մենք մեր պետականության կորստի եզրին ենք կանգնած, թե լուծումներ կան, որի համար մենք ջանք չենք ուրեմն ներդնում։ Խնդրեմ պարոն Բաբայան։ Նախ շնորհակալություն պարոն Մելքումյան հրավերի համար, իրոք շատ արդիական, շատ կարևոր հարցերի շարք ներկայացրեցիք, որը մեր հանրությանն այսօր ամենահուզողն է, այսինքն մենք ապրում ենք խաղաղության, թե պատերազմի շրջանում։ Ես կարծում եմ, որ մենք ապրում ենք սողացող պատերազմի ժամանակահատվածում։ Երկրորդը ճանապարհներ թե միջանցքներ, հա, այս կարևորագույն սկզբունքը եւ հարցը, որը մարդիկ եւ մասնագետները եւ փորձագիտական շրջանակները քննարկում վերլուծում են։ Հիմա նայեք, եթե մենք ունենք ճանապարհները բացելու խնդիր, իսկ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն այսպես կոչված այդ համաձայնագրով մենք ունենք ճանապարհների ապաշրջափակման, կոմունիկացիաների բացման եւ այլն, հա, հանձնառություն։ Ադրբեջանը եւ Թուրքիան եթե բացում են այդ կոմունիկացիաները եւ մենք էլ ենք բացում, ինչպես ասում է կապիտուլյացիոն ռեժիմի ղեկավարը, ինչ է ստացվում, որ այդ ճանապարհները պետք է բոլոր տեղերով աշխատեն։ Այսինքն Ադրբեջանի քաղաքացին իր, չգիտեմ, Օպելով պետքա գա, մտնի Իջևանով, գա Երևանի մեջով օրինակ անցնի, աշտարակում կանգնի մի հատ կոֆե խմի եւ գնա օրինակ Նախիջևան կամ չգիտեմ։ Պարոն Բաբայան, ներեցեք, որ ընդհատում եմ, վեր դուք ասեցիք այդ բոլոր ճանապարհների մասին, ես վեր հիշեցի իմ մանկական տարիներից հետեւյալը, երբ Գորիս, Լաչին, Ստեփանակերտ ճանապարհը ըստ էության գոյություն չուներ, նախարխլված վիճակում էր այն ժամանակ եւ երթուղային ավտոբուսները, որոնք գնում էին Երևանից դեպի Ստեփանակերտ, հիշեցնեմ, որ Իջևանով գնում են Ղազախ, Ղազախ Գանձակ, Գանձակից Եվլախ երկաթուղային կայարան, այնտեղից իջնում էին ներքև դեպի մի քանի բնակավայր կար, եւ հայկական եւ ադրբեջանական։ Կասում Իսմայիլով, հետո գալիս էր Բերդան, այսինքն Պարտավը, հայկական եւ նոր մտնում դեպի Մարտակերտ։
Հիմա դա դուք կարծում եք հնարավոր է լինելու, ասենք իմ ասածը ոչ թե այն է, թե դա հնարավոր է անվտանգության տեսանկյունից թե չէ, դա հարցի երկրորդ կողմն է, դրա մասին կխոսենք դեռ։ Հարցը նրանում է, որ եթե դա միջանցքներ չեն, եթե մեզանից միջանցք չեն պահանջում, եթե օրակարգում այդ հարցը չկա եւ մենք էլ գլխանց այդ հարցը մերժել ենք, ոնց որ ներկայացնում են, հա, կապիտուլյացիոն ռեժիմի ներկայացուցիչները, հիմա նայեք, բա այդ դեպքում ինչի համար են կոնկրետանում մարդիկ, կոնկրետանում գալիս ասում են Զանգեզուրի միջանցք, կոնկրետանում գալիս ասում են Զանգեզուրով պետք է անցնի միջանցք, Սյունիքով, այդ թող ուզեին ասեն Իջևանի միջանցք օրինակ, բայց ինչպես տեսնում ենք Ալիևը վերջի հայտարարությունը անելով, ասեց կոնկրետ ժամկետ ասեք, երբեք բացում այդ միջանցքը։ Հիմա լավ, նմանատիպ բան, իդեպ կներեք, պարոն Մելքումյան, նմանատիպ բան տեղի ունեցել նաև Բրատիսլավայում 2019 թվականի, եթե հիշեք, արտգործնախարարը, ոչ բարով արտգործնախարարը մեկնել էր Բրատիսլավա եւ այնտեղ լավ հասկանալով հանդերձ, որ այնտեղ վտանգավոր բաներ են ստորագրվելու եւ համաձայնեցվելու, այստեղ ասում են բան չկա, ինչի մասին է խոսքը։ Էլ ինչ որ ակտիվիստ էին բռնում, բան էին անում այդ օրերին եւ այլն, ուշադրությունը շեղում էին մարդկանց, բայց իրականում այս հարցը կա։ Միջանցքի հարց։ Մի հարցադրում էլ անեմ, հետո ձայնը կտամ պարոն Հոխիկյանին, տեսեք, այդ հանդիպումների ընթացքում միջանցք բառ միգուցե չի օգտագործվում եւ այդ երակոմ նոյեմբերի 9-յան հայտարարության վերևի մասում, ինչպես նշվել է պարլամենտում, քաղաքական լիդերի կողմից, քաղաքական մեծամասնության միջանցք նշված է միայն Լաչինի միջանցքը։ Այլ միջանցքների մասին բան չկա։ Միգուցե բանավոր խոսում են, որը հրապարակայնություն չի ստանում, բայց այո, ես կիսում եմ, որ եթե անմիջապես դրանից հետո հետ են վերադառնում եւ խոսում միջանցքների պահանջատիրության մասին, ուրեմն այդտեղ ինչ-որ մի բան կա։ Հիմա պարոն Հոխիկյան, անդրադառնալով այդ հարցին, ես գիտեմ, որ դուք վերջի ժամանակաշրջանում պատերազմից հետո ակտիվ ներկայացրել եք այն սխեմաները եւ այն նախապատմությունները, որոնք նախորդել են եւ այսպես կոչված ենթադրել են տալիս, որ հիմք են ստեղծել այսօրվա տեղի ունեցող գործընթացների համար, դուք մեջբերումներ եք անում տարբեր, ուրեմն մեդիա աղբյուրներից տարբեր հանդիպումներից եւ այլն։ Լավ, դա միգուցե դուք կասեք ավելի մանրամասներ դրա մասին, մի հատ հասկանանք այս գործընթացները, որոնք ենթադրաբար Ադրբեջանը պահանջատեր է դրանց, մենք կարող ենք դիմակայել, որպեսզի մեր պետական ազգային շահը պահպանենք, թե մենք այս փուլում ոչ մի բան չենք կարող, ոչ մի բանի չենք կարող դիմակայել, խնդրեմ։ Շնորհակալություն, տեսեք, դուք ձեր խոսքում մի քանի բան առանձնացրին, նշեցիք, հարց տվեցիք, չգիտեմ, գուցե հռետորական հարց էիք տալիս պետականության կորցնելու եզրին ենք, թե ոչ, ես կարծում եմ մենք արդեն կորցրել ենք պետականությունը, մենք չունենք պետականություն, գուցե պետություն թղթի վրա ունենք, հա, որպես այդպեսին, բայց պետականություն չունենք։ Մեր պետականությունը այսօր ենթարկվում է երկու մեծ տերությունների, մեկը Ռուսաստանն է, մյուսը Թուրքիան է։ Ֆիզիկական առումով, անվտանգային առումով մենք այսօր ամբողջությամբ կախված ենք ռուսական պետությունից, քաղաքական առումով Հայաստանի Հանրապետության թուրքահպատակ իշխանությունը, կոնկրետ Նիկոլ Փաշինյանը իր ավազակախմբով կոնկրետ ենթարկվում է, ինչքան էլ որ հայտարարեն, որ այդպես չի, կոնկրետ ենթարկվում է թուրքական քմահաճույքներին, թուրքական տարածաշրջանային խաղերին։ Բայց ներողություն, այսինքն դուք մտածում եք, որ եթե երկակի երկհպատակություն կա, այստեղ կա շահերի բալանս եւ Ռուսաստանն ու Թուրքիան իրենց բավարարում է այդ երկակիությունը ընդունենք։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը եւ Թուրքիան մրցակցում են մեր տարածաշրջանում եւ ոչ միայն կարծում եմ, այլև տեսնում են, որ մրցակցում են, յուրաքանչյուրը ունի իր շահերը եւ Ռուսաստանի եւ Թուրքիայի ենթադրյալ համագործակցությունը իրականում գալիս է ցույց տալու, որ նրանք շատ լուրջ մրցակցության մեջ են, քաղաքական, աշխարհաքաղաքական, տարածաշրջանային։ Հայաստանը որպես այդպիսին պարզապես այսպես պատառոտվում է այս երկու պետությունների միջև։ Դուք նշում եք բալանս չէ, բալանս չկա այստեղ բացարձակ, այստեղ պարզապես Ռուսաստանը, այսպես ասենք, իր ուժային առումով գրավել է Հայաստանը եւ գուցե ինչ որ առումով, եթե պիտի ինչ որ մեկը գրավեր, եթե պիտի, շեշտում եմ, ապա գոնե լավ է, որ Ռուսաստանի ձեռքում ենք, ոչ թե Թուրքիայի, եւ դուք հիշում եք մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության իշխանության ակտիվ պաշտպաններից մեկը քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը թուրքական լրատվամիջոցներին հարցազրույց էր տվել, հստակ ասելով, որ մենք պիտի փոխենք ռուսական դոմինանտությունը այստեղ թուրքական դոմինանտությամբ, այլ կերպ ասած թուրքական հեգեմոնիայով։ Պարոն Հոխիկյան, ընդհատեմ, հետո պարոն Բաբայան դուք արձագանքեք,
Բայց մենք ունենք ռազմավարական համագործակցության պայմանագիր դեռևս 97 թվականին կնքված, որը 2010-ին երկարաձգվեց մինչև 2042 թվականը, խոսքը վերաբերում է կոնկրետ ռազմական բազայի մասին։ Այսինքն ինչա մեզ պարտադրել են, թե դա եղել է մեր անվտանգության հենց կարևոր երաշխիքը։ Չէ, եթե դու փաստացի կորցնում ես քո Այսինքն պետականությունը, մենք քո կորցրել ենք- ինքնիշխանությունն ես կորցնում։ Հա, ռազմավարական գործընկեր որպես դաշնակից կարող ես լինել։ Բելարուսում եւս չէ, ռուսական ներկայություն կա, ռուսական ռազմաբազա կա, բայց Բելարուսը կարողանում է քիչ թե շատ պահպանել իր ինքնիշխանությունը։ Հայաստանի պարագայում ինքնիշխանության մասին խոսք չկա Դուք նկատի ունեք վերջի փուլում։ Այս թե ավելի երկար ժամանակ։ 2019-20 թվականից Շատ հետո։ բարի, հստակեցնենք, որտեղ արձագանք Խնդրեմ, արձագանքեք։ Ուրեմն փորձենք մի քիչ բանավիճել այս հարցերի շուրջ, երևի թե ավելի ճիշտ կլինի, որ մենք ներկայացնենք մի քիչ փաստերը այլ տեսակետից եւս։ Նախ թույլ տվեք չհամաձայնվեմ այս ձևակերպման հետ, որ Ռուսաստանը գրավել է Հայաստանը։ Երբևիցե Ռուսաստանը Հայաստանը գրավելու ես կարծում խնդիր չունի եւ նման հարց օրակարգում չի եղել։ Դա ակնհայտ է, որովհետեւ ինչպես ասեց պարոն Մելքումյանը, ինչպես մենք բոլորս գիտենք, 1997 թվականից սկսված եղել է հայ-ռուսական համագործակցության ռազմավարական դաշնակցային հարաբերությունների ստորագրված փաստաթղթեր, ինչպես գիտենք 1994 թվականի զինադադարը, որտեղ Հայաստանը կարողացավ ապահովել իր ուրեմն զինված ուժերի կանգնած վայրում մնալու հնարավորությունը եւ դրանով իսկ տվեց այն հնարավորությունը, որ Արցախայությունը անվտանգ ապրեց կրկին Մոսկվայում եւ այսքան ժամանակահատվածում հայկական զինված ուժերը սպառազինությունը եւ այլն մենք տեսել ենք, որ ամեն ինչը եղել է Ռուսաստանի հետ համատեղ։ Ավելին ասեմ, որ ձեր նման գնահատականը, որ ասում եք, թե ավելի լավ է ռուսները գրավեն կամ բան, իհարկե որոշ չափով հնարավոր է մարդիկ կիսեն, բայց նման հայտարարություն անելը ես կարծում եմ, քան որ դուք նաև ազատագրական շարժում եք հրապարակել որպես շարժում, դրան էլ կուզենայի անդրադառնալ, իհարկե հարցերը տարբեր են, բայց ամեն դեպքում եկեք չմոռանանք, որ Ռուսաստանի Դաշնությունը այսօր իր կոնտինգենտով խաղաղապահ ապահովում է Արցախում Արցախահայության բուն ֆիզիկական անվտանգությունը եւ եթե մենք այսօր նման գնահատականներ ենք հնչեցնում հեղինակավոր տարբեր հեռուստաընկերությունների, ալիքներով, ստացվում է ոնց որ մենք կողմնակից ենք դառնում այն նույն մարդկանց, ովքեր այսօր մեղադրում են ռուսներին, որ եթե նրանք գնան 8 րոպեում Ամերիկան, չգիտեմ, կգաս թե ինչ։ Ես զուտ որպես բարեկամաբար խորհուրդ եմ տալիս, ճիշտ ընդունեք, հա, դա մեկ երկրորդ բանն էլ ասեմ, պարոն Մելքումյան, մի րոպե, կապված ուրեմն Ամերիկանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև Հայաստանը կիսելու։ Բաստեղ ես ինչքան գիտեմ դուք փորձառու մեդիա փորձագետ եք եւ վերլուծաբան եք, բա Եվրոմիության ու Ամերիկայի դերը ստեղ ինչ եղավ։ Այսինքն դուք կարծում եք, որ Ամերիկան ու Եվրոմի հենց այսօր մենք Բրյուսելի հանդիպումն էինք քննարկում կամ այլ բան։ Ուրեմն դուք կարծում եք Եվրոմիությունը եւ ԱՄՆ-ն այստեղ այլևս անելիք չունեն եւ չեն էլ ունեցել։ Ռուսաստանն ու Թուրքիան տես դրեք կիսում են ու ամեն ինչ նորմալ է։ Ես կասեի հակառակը։ Հայաստանի Հանրապետությունը այսօր գտնվում է այն գերհզոր տերությունների ուրեմն հարվածային գոտում, որը հանդիսանում է հենց առաջին հերթին Միացյալ Նահանգները, Եվրոմիությունը, Մեծ Բրիտանիան եւ այն կողմից էլ հանդիսանում է Ռուսաստանը, Իրանը եւ նաեւ Թուրքիան։ Պարոն Բաբայան, մենք ավելի գլոբալ եկեք։ Թուրքան պարոն Հոխիկյանը արձագանք, խնդրեմ պարոն։ Ես պարոն Բաբայանին նույնքերպ բարեկամաբար առաջարկում եմ մանիպուլյացիայի չդիմել, ես չասացի, որ ռուսները գրավել են Հայաստանը, ես ասացի, եթե խոսքը գրավելու մասին է, կարող ենք զապիսը նայել, ես ասացի, որ եթե խոսքը Ռուսաստանը գրավել է Հայաստանը, ես զուտ անդրադարձա, մանիպուլյացիա։ Եթե խոսքը գնում է գրավելու մասին, ապա ավելի լավ է ռուսները, քան թուրքերը։ Այո, ես կրկնում եմ, որ այսօր Հայաստանը փաստացի գրավված է Ռուսաստանի կողմից։ Շեշտում եմ, այո, հիմա թույլ տվեք ավարտեմ։ Բայց ինչ է նշանակում գրավել։ Եթե դուք հասկանում եք ուղիղ իմաստով, որ մտնում է զորքերով, կոտորում է քո զորքին եւ գրավում է երկիրը, խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ քո երկիրը իր ինքնիշխանությունը ազատագրական շարժումը ռուսներից է ուզում ազատագրել Հայաստանը։ Հայաստանը այս պահին ազատագրվելու մեկ խնդիր ունի։ Դա Նիկոլ Փաշինյանի ավազակախումբն է։ Համաձայն եմ։ Մնացած որևէ մեկից
Իսկ Նիկոլ Փաշինյանի հետևում կանգնած են թուրքերը, Թուրքիան, Ադրբեջանը։ Այլ բան գոյություն չունի։ Լավ, եկեք հենց հիմա Ռուսաստանի մասով։ Զուտ հետաքրքիր է ուղղակի, որտեվ այդ բառի հետ կապված բան ունեմ ասելու, էլի ձեզ։ Տեսեք, եթե իմ անձնական կարծիքն ասեմ, հետո ասեմ ազատագրական շարժման կարծիքը։ Եվ ազատագրական շարժումը, եւ Նաիրի Հոխիկյանը Ռուսաստանը համարում են Հայաստանի թիվ 1 ռազմավարական դաշնակից։ Եվ երբևէ, բայց դրա հետ միաժամանակ չի կարելի Ռուսաստանին համարել մեր դայակը։ Այսինքն, եթե Ռուսաստանը մեր դաշնակիցն է, չի նշանակում, որ նա պետք է մեզ կերակրի եւ մեր փոխարեն մտածի եւ մեր փոխարեն քաղաքականություն իրականացնի։ Եթե մենք ունակ չենք պահելու մեր երկրի ինքնիշխանությունը, եթե ունակ չենք մենք ինքներս որպես պետականություն մեր պետության հիմքերն ամրացնելու, լինի Ռուսաստան, Չինաստան, Միացյալ Նահանգներ թե որևէ այլ երկիր, ընդհանուր խորապես կներեք այդ բառի համար թքած ունի քո երկրի վրա, ինչքան էլ որ ռազմավարական դաշնակից լինի։ Կան աշխարհաքաղաքական շահեր։ Ներողություն մի մեջբերում անեմ այդ իմ երկու գործընկերներին վերաբերում է։ Տեսեք, եկեք մի քիչ այսպես նայենք շատ կոնկրետ։ Նոյեմբերի 8-ին, 9-ին, երբ որ արդեն Շուշին հանձնվել էր, Շուշին ըստ էության հանձնվել էր նոյեմբերի 5-ին, բայց հետ վերցնելու համար մի 2-3 օր դեռևս մարտեր գնացի մեր կողմից, որ ես նոնսենս եմ համարում, այսինքն շատ ավելի լավ պաշտպանես, որտեղ Շուշին հետ վերցնելը շատ ավելի բարդ էր, եւ արդեն պետք է մտնեին Ստեփանակերտ։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ Ստեփանակերտ չմտնելու, ուրեմն երաշխավորը եւ հարցի լուծումը կանգնեցնելու պատերազմը դա Ռուսաստանն էր։ Իդեմս Ռուսաստանի դաշնության ղեկավարի հիմա սա մեկ, այսինքն սա մենք արձանագրում ենք։ Հիմա ես ուզում եմ մենք մի քիչ գնանք հետեւյալ ուղղությամբ։ Լավ, այդ փուլը չասեմ վերջացավ, բայց այսպես ասած կանգար պաուզա եղավ, հետո ուրեմն Սույն թվականի մայիսի 12-ից ադրբեջանական զինված ուժերը հրոսակները մտան Սև լճի շրջակայք։ Գրավեցին Սև լճի հարակից տարածքները։ Գրավեցին, նվեր տրվեցին։ Հա, այսինքն էլի հանգիստ եկան, այո, հետո գնացին այլ տարածքներ եւ այլն։ Դրան գումարվեց քիչ հետո կասենք այն, որ այսինքն այդ Միջանսկի ենթադրյալ կտրման տեղը, այսպես ասած, որի մասին մենք խոսում ենք, իշխանասար, անգեղակոտ, շաղատ եւ բջնակ այդ հատվածը, որի մասին քիչ հետո կխոսենք, այսինքն տեսեք քանի կետից եւ կարող ենք նաեւ էլի շարունակել սա, հաջորդ փուլին եկավ Ադրբեջանը, այսինքն մի կողմից գնում են այս հանդիպումները, մյուս կողմից Ադրբեջանը իր ծրագիրը շարունակում է իրականացնել։ Հիմա ավելի եկեք մի քիչ շատ կոնկրետ այսպես մտածենք, մենք ներուժ ունենք կանգնեցնելու դա, թե ծրագիր ունենք չկանգնեցնելու։ Թույլ տվեք պատասխանել, մենք ներուժ ունենք, մենք պոտենցիալ ունենք, ռեսուրս ունենք, ամեն ինչ էլ ունենք։ Եվ ձեր մատնանշած մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը ցանկացած վայրկյանին պատրաստ է եւ ես վստահ եմ, որ նաեւ անում է այն բոլոր քայլերը, որպեսզի մենք եւ թշնամուն կանգնեցնենք եւ կարողանանք նաեւ որոշակի պատասխան գործողություններ անենք։ Այլ հարց է ձեր երկրորդ ռետորական հարցը, ծրագիր ունենք չանելու։ Այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Փաշինյանական ավազակախումբը ծրագիր ունի երկու առումով. հնարավորինս կոտրել հայկական պետականության ինքնիշխանության ողնաշարը եւ ռուսներին հնարավորինս դուրս մղել Հայաստանի Հանրապետությունից։ Եվ այստեղ մի բան էլ կուզենայի ավելացնել, նայեք, պատահական չի նաեւ այս օրերին հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, հա, տարվող այն թեզերը, որ տեսեք, այդ հիշում եք, այդ որ ասում էր դրական ազդակներ, բան, ինչ-որ sense բաներ, այդ դրական ազդակները տեղ են հասել, այսինքն իմանայեք, որ բանագնացներ են նշանակվում, հարցը ովքեր են, ինչ են խոսալու, երկրորդը Չավուշօղլուի հայտարարությունը եկեք չմոռանանք, երբ որ Սոչիի հանդիպումից հետո առաջին անգամ, որպես այդպեսին նա ասեց, որ նա բավարարված է Սոչիի հանդիպումով։ Եվ այսօր էլ Չավուշօղլուն հայտարարում է, որ Ստամբուլ, Երևան չվերթներն են բացվում, դեսպանատում։ Դա ինչ է նշանակում։ Այսինքն եկեք մի հատ ուրիշ բան ստեղ հարց տանք, հա։ Այսինքն հիմա դիվանագիտական հիմա դա կանվանենք ավազակախումբ, կանվանենք կապիտուլյացիոն ռեժիմ, կանվանենք հանցավոր ռեժիմ, չգիտեմ ինչ, բայց եկեք հարց տանք մի հատ։ Հայոց ցեղասպանության հարցը, հայկական պահանջատիրության հարցերը եւ ընդհանրապես դա, որ ասում են առանց նախապայմանների։ Հիմա սա առանց նախապայմանների է, թե նախապայմաններով է։ Որևէ մեկը այսինքն գաղտնիք է պահվում, ինչպես պահվել է վերջին 4 տարվա ընթացքում ամեն ինչ։ Պարոն Բաբայան, եւ պոստֆակտում վերջին փաստի առաջ է կանգնած։ Հիմա մի բան էլ ասեմ, պարոն Հոխիկյան, դուք կանդրադառնաք դրան։ Ես
հաղորդման երբ որ գալիս էի տաղավար ճանապարհին մտաբերեցի 18-20 թվականները անցյալ դարի, երբ Շուշիում եւ Բաքվում համապատասխանաբար կոտորվեցին 25000 եւ 35000 հայեր։ Դրանից հետո անմիջապես արդեն խորհրդային միություններ ձևավորվել, բայց խորհրդային իշխանությունը մինչև 20-ական թվականների վերջերը պես ունիտար ուժեղ իշխանություն չէր իր իրավապահ կառույցներով եւ այլն, եւ հայերն ու ադրբեջանցիները կողք կողքի ապրում էին։ Այդ թվում Արցախի ներկայիս տարածքի գյուղերում կողք կողքի ես նշեցի քիչ առաջ Կասում Իսմայելով հայկական, ադրբեջանական, հիմա բայց մի քիչ այսօր իմ ուղեղի մեջ չի կարող մտնել, որ հնարավոր է տենց մի բան, որ կողք կողքի հայն ու ադրբեջանցին, ասենք գնան անվտանգ գան, չգիտեմ, ասինքն այդ խաղաղության դարաշրջան, որ ասում ենք, ոնց եք դուք պատկերացնում, օրինակ մենք իբր թե խոսում ենք միայն իբր թե բեռների ապաշրջափակման մասին տրանսպորտային ուղիների, բայց ասենք հնարավոր է որ մարդ ուրեմն նստի գնացք, ուրեմն երասխում, ասենք Սադարակ, հետո գալիս է, չգիտեմ, Օրդուբադ, Ջուլֆա, Մեղրի, Խորադիս, հետո գնում է, չգիտեմ, ասենք այդպես բան հնարավոր է, դուք ոնց եք պատկերացնում։ Թե ոնց որ հիմա ինչքան պետքա գերի են վերցնում, կարան գերի վերցնել։ Այսինքն դու մենք ոնց ենք պատկերացնում։ Սա հնարավոր բան է, սենց այս փուլում, այս ամբողջ երևույթում։ Մենք կարող ենք, այսինքն միգուցե դա են ուզում։ Այս վիճակում, այս փուլում եկեք մի բան հասկանանք, հա, թելադրող ուժերը ովքեր են։ Հայաստանն ունի այդ ողնաշարը իրան պաշտպանելու եւ ինքը իրանով հանդես գալու։ Ես կարծում եմ այսօր ոչ, մենք շատ թույլ ենք։ Հետևաբար իրենք իրենց թույլ են տալու այն ամենը, ինչ որ իրենց թույլ են տալի նաեւ այսօր։ Հիմա որ դիպուկահարը կրակում է տրակտորիստի վրա գյուղացու մեր տարածքում գտնվող, ինչա խաղաղ վիճակ չի, այսինքն պատերազմ չկա, չէ, բայց մեկը կրակում է։ Հիմա կարող ասեն մենք կապ չունենք, երկու հատ հանցագործ կրակեցին այդ բեռնատարի վրա, կամ ասենք երկու հոգի հանցագործ մտան եւ կոտորեցին, օրինակ, չգիտեմ, հայկական ավտոբուսի մեջի մարդկանց, դրանք տերորիստներ էին։ Այսինքն մենք գարանտիա չունենք, իսկ քանի դեռ Հայաստանը այն իշխանությունը չի ձևավորել, որը ազգային է, որը կարող է այդ հարցերը իր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ հստակ դնի սեղանին եւ պահանջատեր լինի, այլ Ամերիկա, Եվրոմիություն, Ռուսաստան, Իրան գցում է պատեպատ տալով, հա, գնում է արևմուտք, հույս ունի որ ռուսները կօգնեն, հետո գնում է Ռուսաստան, ասում է արևմուտք դու օգնի, սենց չի լինելու։ Ու քանի գնա այս վիճակը, այնքան մենք խնդրեմ ենք ունենալու։ Դրա համար էլ էսա վիճակը։ Հույս չկա, ամենայն դեպս ես չեմ տեսնում մոտակա ապագայում։ Պարոն Հովիկյան, հնարավոր է որպեսզի այդ ճանապարհներով, ասենք ադրբեջանցիները կամ մեր տարածքով անցնեն, հայերը գնան անցնեն, Ընդհանրապես ես համարում եմ, որ այս ճանապարհի հարցը սա մեծագույն բլեֆ է։ Ճանապարհ չի բացվելու ընդհանրապես։ Այստեղ մենք գործ ունենք կոնկրետ մի քանի գերտերությունների, կոնկրետ ավելի շատ ոչ այնքան ճանապարհների, որքան հանքահումքային ռեսուրսների գործի հետ։ Գիտեք, 2019-20 թվականի գարնանը մայիս-հունիս գարուն ամառ այդ ընթացքում Մեծ Բրիտանիայի Asian Mining ընկերությունը, Anglo-Asian Mining ընկերությունը Ադրբեջանից գնել է այն ժամանակ դեռևս Արցախին պատկանող Կովսականի, Զանգիլանի ոսկու հսկայական հանքերը եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ որևէ կերպ դրան չի ընդդիմացել, ավելին համաձայնություն է տվել, որ այդ տարածքը իդեպ տեղացիները այսպես պայմանականորեն կոչում են Պուտինի հանքեր։ Այսինքն այդ հանքերը պատկանել են ռուսներին։ Հիմա պարոն Բաբայանը կարող է համարել, որ ես հակառուս բան եմ ասում էլի, բայց ես ճշմարտությունն եմ ասում։ Այն ինչ որ ասում եք։ Նույնն էլ ես եմ ասում, երբ որ ես օրինակ բան չեմ ասում։ Հետո դուք ինքներդ հաստատեցիք, որ ասել եք ռուսները գրավել են Հայաստանը, նորից կրկնեցիք, նես այո, եւ նորից եմ կրկնում, գրավելը դա միայն զենքով գնալ կոտորելով գրավելու մասին չի։ Ազատագրական շարժումն էլ միայն ազատագրելու բանով չի։ Ազատագրական շարժումը նաեւ կեղծիքից եւ ստրկամտությունից է ազատագրվում։ Բոլորից պատմաբան ազատագրական շարժում, ինչեւ ձեր շարժման ստեղծումը շատ ավելի լուրջ տպավորություններով էի ապրում, որ կա ֆիդայական շարժում, եղել են Թուրքի դեմ պայքար եւ առաջարկում եմ հիմա էլ լուրջ ձեր շարժումը եւ այն որ դուք հրապարակային կոչեր արեցիք համախմբվելու եւ միաժամանակ կոչեր եք արել, եթե չեմ սխալվում,
նախկին նախագաներին այնտեղ չգալ, քանի որ նրանք չունեն ռեյտինգ կամ կարող են ամենայն դեպքում ձեր շարժումից այդպես հայտարարություններ եղել են, ես եմ ասել, որ եկեք թող իրենց հետևորդները գան, չէ, բայց իրենք չգան։ Բոլորը իրենք ոչ թե չգան, այլ ամբիոնի մոտ չկան, սրանք տարբեր բաներ են։ Հիմա պարոն Հովիկյան, դուք որպես այդ շարժման ներկայացուցիչ ամենայն հարգանքով ասեմ, որ եթե ես լինեի կամ ես եթե ինչ-որ բան նախաձեռնում եմ, ես մեծ սիրով բոլորին հրավիրում եմ։ Եվ եթե մի մարդ ընդդիմությունը եւ ընդդիմության գործունեությունը ծավալում, ոնց կարող է ասել, թող իրեն գան, նրանք չգան։ Օրինակ, եթե ես ուզենամ, եթե ես ուզենամ կամ պատիվանալ դաշինքի շահերն եք ներկայացնում, ես ներկայացնում եմ իմ շահերը, իմ կուսակցության շահերը եւ մեր ընդդիմության շահերը, բայց խնդրի հարցը չի, ընդհանուր առմամբ եմ ասում, նայեք, դուք երկու բան եք արել, որը ինձ հետաքրքրել է եւ կուզենայի արդից օգտվելով ասել։ Առաջինը ազատագրական շարժում բառը, ոնց որ հաղթելու ենք բառը, ձեր շնորհիվ անլրջացավ, պարոն Օխիկյան, դա մեկ, որովհետեւ դուք ոչինչ չազատագրեցիք ու չեմ էլ կարծում, որ նման մոտեցումներով կարող եք ազատագրել, եթե կրկնում եմ, երկու նախագահներ, ովքեր հաղթել են, ովքեր որ ասենք պարտության ճիրաններից մեզ ազատել են եւ այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, որ այդ 20 տարիների ընթացքում մենք ապրել ենք անկախ պետության մեջ, այլ ոչ թե այն պետության մեջ, որ դուք եք ասում, որ պետականություն են կորցրել, նույն այդ մարդկանց ասում եք թող ամբիոնին չմոտենան։ Եվ դուք ուզում եք ազատագրեք Թուրքից Հայաստանը, Թուրքին հաղթած նախագաներին այնտեղ չհրավիրելով։ Այդքան ձեզ ուղղակի հիշեցնում եմ, պարոն Հովիկյանը արձագանքի։ Ես ուղղակի հիշեցում եմ։ Ես հիմա ձեր հիշեցմանը պատասխանեմ, հետո անցնեմ այս հարցին։ Այո, հիմա ուղղակի պարոն Բաբայանին երկու խոսքով, որովհետև ես նկատում եմ, որ պարոն Բաբայանի մոտ ամենայն հարգանքով մոլորություն կա որոշակի, հստակ ասեմ։ Հայաստանի Հանրապետության խորհրդարանական եւ արտախորհրդարանական բոլոր ուժերին, այդ թվում նաև Լևոն Տեր-Պետրոսյանին, ոչ միայն Ռոբերտ Քոչարյանին, ոչ միայն Սերժ Սարգսյանին, այլև Լևոն Տեր-Պետրոսյանին, ես նկատի ունեմ 3 նախկին նախագահներին։ Մենք անձամբ ես եւս կոչ ենք արել, եկեք միավորվենք եւ չմիավորվենք կոնկրետ մեկի շուրջ, այլ միավորվենք հայկական պետականության դրոշի շուրջ։ Այո, ես ասել եմ եւ հիմա էլ եմ ասում, դա չի նշանակում, որ պետք է որևէ կոնկրետ գործիչ իր շուրջը փորձի կենտրոնացնել։ Այսինքն դուք ուզում եք նախագահները ձեր շուրջ համախմբեն։ Ոչ։ Երբ որ ասում եմ որևէ մեկը, այդ որևէ մեկի մեջ նաև մենք ենք մտնում։ Ես ասում եմ, որ կոնկրետ հնարավոր չի արդյոք, որ օրինակ այդ բոլոր ընդդիմադիր իրական ընդդիմադիր ուժերը, ոչ թե ասենք Նիկոլ Փաշինյանի ստեղծած ինչ որ ուժ չասեմ, կառույցներ, հա, իրական ընդդիմադիր ուժերը չեն կարող արդյոք միավորվել եւ ստեղծել մի նախաձեռնող խորհուրդ, մի համակարգող խորհուրդ, որտեղ կլինեն եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, եւ դուք հնարավոր չի արդյոք։ Դե պիտի անպայման բոլորը մեկի շուրջը համախմբվեն, մեկը լինի թելադրողը։ Ես կարծում եմ, պարոն Հովիկյան, ձեր ասածը ամբիցիան չի։ Չէ, ձեր ասածը տեսականորեն լավ բան է, բայց երբ որ էլի եմ կրկնում, նույն ձեր շարժումը, չէ, այնտեղ տեղի ունեցավ առանձնացումներ, բաներ, ինչ որ sense, այսինքն դա քաղաքական process է։ Մարդը կարող է գա եւ ասենք դուրը չգա մի բան թողի գնա։ Հիմա դուք լինելով ասենք քաղաքական դաշտում նման հայտարարություն եք արել, որ թող գան, բայց ամբիոնին չմոտենան։ Մենք դրա մասին ենք խոսում։ Հիմա դուք Բաբայան, պարոն Հովիկյանը ասեց, որ ինքը չի ասել, ես նշեցի չփիարվեն։ Հա, ահա։ Հիմա կներեք, պարոն Հովիկյան, օրինակ ո՞նց եք կարծում, նախագահները պետք է գային ձեզ փիարանեին։ Տեսեք, ձեր անձն եք ուզում փիարել։ Ոչ, տեսեք, հիմա պատասխանեմ, եթե դուք օրինակ ես ինձ երբեք թույլ չէի տա տենց բան ասեի, նախագահները չգան, որ չփիարվեն։ Նախագահները փիարվելու կներեք, նորից դուք խեղաթյուրում եք։ Եվ առաջի եւ նախագահների անուն չի տրվել, առաջին դեմքերի անուն է տրվել։ Առաջին դեմքեր։ Օրինակ Իշխան Սաղաթելյանը եւս Հայաստան դաշինքի առաջին դեմքերից մեկն է, Սեյրան Օհանյանը։ Իդեպ, այդ նույն օրը, ես չեմ հասկանում ձեր այս վրթովմունքը, որովհետև այդ նույն օրը իմ հայտարարությունից հետո Սեյրան Օհանյանը, Արծվիկ Մինասյանը եկել են հրապարակ, կանգնել են այնտեղ առաջին շարքերում եւ բացարձակ որևէ ամբիցիա չեն ցուցաբերել բարձրանալ բեմ եւ ամբիոնի մոտից դիմել ժողովրդին։ Ինչի մասին չեմ ուզում խոսալ, ես խոսում եմ երևույթների մասին, ես խոսել եմ պարոն Հովիկյան, ներողություն, ես արդեն մեկ մի քիչ ես ֆորմատից դուրս եկա, բայց սա շատ հետաքրքիր հարցեր է, բայց ես իմ հաղորդավարի գործառույթը թույլ տվեք նաեւ կարգավորող գործառույթը իրականացնել, տեսեք, պարոն Հովիկյան, ես պարոն Բաբայանի
հարցադրման հետ որ մասով եմ համաձայն։ Ես ուզում մի բան հիշեցնեմ, դուք հիշում եք, որ հունիսի 20-ի արտահերթ ընտրությունից առաջ Լևոն Տեր-Պետրոսյանը մի առաջարկով հանդես եկավ, որ միավորվեն 3 նախագահները, նրանց քաղաքական ուժերը, իսկ դա նշանակում էր, որ բոլորը, այսինքն հականիկոլական բոլոր ուժերը միավորվեին, այսինքն մոտավորապես այն, որը պետքա բաժանարար գծերը գծեր եւ ժողովուրդը կողմնորոշվեր, որովհետեւ ցավոք սրտի ինչ եղավ ընտրությունների արդյունքում, ժողովուրդը 3-րդ, 4-րդ, 5-րդ կարծիքները չուզեց լսել, իրան չհետաքրեց, սա եւ սա, այսինքն որը իշխանության կողմից էր նետված այսպես քար եւ հիմա ինչ է պարոն Բաբայանը ասում, որի հետ ես համաձայն եմ, այսինքն սա նշանակում է, որ երբ որ նախաձեռնվում է այդ շարժումը բարի նպատակներով եւ այլն, որը մեկը միգուցե կասկածի տակ չի դնում, այնքան պետք է զգուշ եւ վարվելակերպ լինի, որպեսզի եղած ուժերին չվանի, թեկուզ մի փոքր պահ կարողա դուք կհամաձայնվեք, որ պետք է այնքան ճշգրիտ դա իրականացվի, որ կարողանա այդ համախմբման գործընթացը լիարժեք դարձնի։ Որովհետեւ որևէ մեկը ոչ Մահատմա Գանդին է, ոչ Յասիր Արաֆատն է, որ տես կոչանի բոլորը դա բարդ աշխատանք է։ Իհարկե բարդ աշխատանք է, եւ այսօր այդ բարդ աշխատանքը հիմա էլ կատարվում է, հիմա էլ հաջողությամբ նույն ազատագրական շարժումը չունենալով բացարձակ որևէ ամբիցիա, որ իր շուրջը համախմբի կամ գնա դառնա, չգիտեմ, իշխանություն գրավող ուժ, հա, այսօր էլ կատարվում է։ Այսինքն դուք չեք ուզում իշխանություն վերցնեք, փոխեք եւ այլն։ Տեսեք, հիմա դուք նորից շարունակում եք խեղճել։ ազատագրական շարժումը, հասկացա։ Այո, բայց օրինակ ինչի չեք հրավիրում կամ իմ նման։ Դուք ինչ գիտեք, որ ձեզ չեն հրավիրելու։ Ձեզ հետ պիտի առանձին մինչև այսօր որևէ հրավեր ես չեմ ստացել։ Դե դուք առաջիններից մեկը չեք, կլինեք անպայման։ Բան չունեմ ասում, ուզում եմ ասեմ։ Հուսով եմ չեք նեղսրտում, որ առաջիններից մեկը չեք։ Ես երբևիցե նման բաներով չեմ նեղսրտում եւ ուղղակի իմ հարցերի իմաստը այն էր, պարոն Օխիկյան, որ հասարակությանը հուզող հարցեր են սրանք եւ երկրորդը ես էլի կրկնեմ իմ ասացի միտքը, որ ոչ տպավորություն չլինի, իմ ասածը հետեւյալն է, որ եթե մարդ ուզում է համախմբման գործողություններ կատարի քաղաքական դաշտում, ուրեմն պարտավոր է նաեւ հաշվի նստել այն մարդկանց հետ, ովքեր իրենից շատ այն ժողովրդական լեզու կա, որ ասում է կոշիկ են մաշե քաղաքական դաշտում եւ ոչ թե հանկարծակից տեղընդեղ նստի ասի, որ այս մարդը վարքաբեկված է, այս մարդը քիչ ձայն ունի, այս կամ նրանք որ գան կարող ասեն հասկանալի է, լավ։ Իմ ասածը դա է։ Եկեք ամփոփենք այս փուլը։ Այսինքն խնդիրը այն է, որ դուք բավականին այսպես բարդ բեռ եք վերցրել, առաքելություն, որը շատ բարդ է։ Հիմա այս չեմ ուզում շատ ծավալենք թեման ուշ, բայց առաջ կանցնեի կասեի հետեւյալը։ Դուք հիշում եք, որ հունիսի ընտրություններից առաջ եղավ այսպես շարժում, հանրային ճնշում եւ այլն, որի արդյունքը եղավ արտահերթ ընտրությունները։ Հիմա եթե ուղղակի կարճ պետք է սրանադառնանք, որ մեր թեմաները այսպես կողք չմնան։ Հիմա ընդունենք ազատագրական շարժումը թափ հավաքեց եւ այլն եկան մարդիկ հավաքվեցին, այն ժամանակ էլ էին հավաքում, այսինքն հետո ինչ ա լինելու, խնդրում կարճ, այսինքն եկան 100,000 մարդ հավաքվել, գնում են, գալիս են, գեներացնում են եւ այլն, տարբեր տեղերում ինչ-որ գործընթացներ, դրա լուծումը ո՞րն է։ Մենք շատ հստակ հայտարարել ենք, լուծումը ազատվել հանրապետության այսօրվա վարչապետի։ Եկան, հավաքվեցին, պահանջում են հրաժարվել։ Ինչ է լինում փաստացի։ Տեսեք, նմանատիպ Չէ, բայց ազատվելը մինչև ազատվելը մենք որ երբ ասում ենք որ պետք է համախմբվել եւ ստեղծել այն համախմբող ուժը, այսինքն այդ համախմբող ուժի մեջ կարող եք դուք լինել, կարող է Ռոբերտ Քոչարյանը լինել, Սերժ Սարգսյանը, Գագիկ Ծառուկյանը, բոլոր այն ուժերը, ովքեր իրենց հռչակել են իրականում ազգային պետական մտածողություն ունեցող ուժեր, կրկնում եմ, իրականում Այս ուժերն են միասին որոշելու։ Մենք կողմ ենք պրոֆեսիոնալների կառավարության։ Մենք առաջարկում ենք, որ պիտի լինի արհեստավարժների կառավարություն, ժամանակավոր կառավարություն, որը կկարողանա երկրում կայունություն ապահովել մինչև առաջիկա ընտրությունը։ Պարոն Օխիկյան, ներողություն։ Հիմա քանի որ երկուսս էլ դուք էլ որոշակի փորձառություն ունեք անցած ճանապարհների առումով, ես 96 թվականի սեպտեմբեր եմ տեսել, հետո 2000-ականների սկիզբ եւ այլն, տեսեք, ինքը ամենա կրիտիկական կետերն ընդունենք մենք գեներացրեցինք հանրապետությունում բնակավայրերում ինչ-որ գործընթացները հենց որ գալիս է իրավական առումով առանց օրենք խախտելու հարց լուծելու ձեր ասած նպատակը իրագործվելու պահը բարձում է որ մեխանիզմ չկա դա արդեն
այլ կերպ է որակվում, որը օրենքի հետ խնդիր ունի եւ գնալ նորից ստանել այս լիցքը, նորից ստանել դա դեպի ներքև, այսինքն հերթական պարտությունը հանրային ճնշման այնքան փորձառություն կա, որ սրա լուծումները անորոշ են։ Դա պետք է լինի համատարած մի այսպիսի հեղափոխական կներեք, էլի, եթե փողոց դուրս գա, եթե հանրապետության հրապարակում հավաքվի 100,000 չէ, 70-ից 80,000 մարդ, Նիկոլ Փաշինյանն առաջինը կփախչի Հայաստանից, եթե հասցնի փախչել։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Բայց դուրս էին եկել։ Բացի, օրինակ, եթե Սերժ Սարգսյանի դեմ դուրս եկավ ինչ որ X քանակության մարդ եւ Սերժ Սարգսյանը որոշեց ուղղակի հեռանալ գնալ իր տունը նստել, հայտարարելով ես սխալ էի, Նիկոլը ճիշտ, հիշում եք, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը նմանատիպ հայտարարություններ չի անի, նա ուղղակի կփախչի Հայաստանից, որովհետեւ այո, Սերժ Սարգսյանն հետ համատել են նույնիսկ այստեղ։ Դուք տեսակ ես ինչ ասացի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կփախչի Հայաստանից, որովհետեւ նա լավ գիտի, երբ իշխանությունը իր ձեռքում չեղավ, առավելագույնը 1 շաբաթ հետո այն մարդիկ, ովքեր այսօր Նիկոլ Փաշինյանին պաշտում են, նույնիսկ այդ մարդիկ, ես չգիտեմ ինչերով են փնտրելու Նիկոլ Փաշինյանին, որպեսզի այդ մարդուն հրապարակային, չգիտեմ, փողոցում պատժեն։ Իսկ ներողություն, դուք չգիտեք, որ ինքը դրա մասին շատ լավ գիտի, ինքը շատ լավ գիտի, դրա համար տեխնոլոգ է, կարճել է իշխանությունը։ Չէ, եւ դրա համար ինքը մեծ աշխատանք ա տանում, որպեսզի այդ կոնսոլիդացիան ինքը ըստեյության դեպի կատարվի այդ կոնսոլիդացիան։ Շարունակության մեջ նաեւ չմոռանանք խոսել այն բանի մասին, որ ես կարծում եմ մեր հեռուստադիտողները բոլորն էլ այդ հարցը անդադ իրար մեջ տալիս են, գիտեք, մեր ազգային մենթալիտետի մեջ շատ կարևոր դեր է խաղում անհատականությունն ու անձերի գործոնը։ Եկեք դա մի կողմ դնենք։ Ասեն խարիզմատիկ լիդերի, այո։ Շատ է եղել դեպքեր, շատ է եղել շարժումներ Հայաստանում, շատ է եղել ընդդիմություններ, բայց խնդիրը հետեւյալն է, հա, հիմա ձեր ասած այդ 70,000 հոգին ինչի չի հավաքվում փողոցում։ Մի պարզ պատճառով, որ պետք է լինի մի այնպիսի ղեկավար, մի այնպիսի տեխնացու, չգիտեմ, մարդ, որ այդ մարդկանց համախմբի։ Մենք անդադ խոսում ենք թիմերից, համախմբումներից եւ այլն, բայց եկեք չմոռանանք, որ մարդը իշխանափոխության գնալու այդ պայքարի եւ գնալու ճանապարհին պետք է հստակ պատկերացնի ով է իրան առաջնորդողը։ Երբ որ մի մարդ տեսնում է 15 հոգի եւ անդեմ ինչ որ մի հատ զանգված, նա չի գնա։ Երբ որ մարդ տեսնում է մի առաջնորդ, ավելի իրեն հոգի հարազատ է։ Դուք հիմա միապետական մտածողության բաներ եք ասում։ 2018 թվականին էլ Նիկոլ Փաշինյանն էր, ինչ ստացանք։ Ուզում եք ասեք, եթե 2018 թվականին Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաները, իր պոպուլիստական ելույթները, իր ասենք այդ ստերն ու կեղծիկները չլինեին։ Լիներ 15 հոգանոց ինչ-որ մի հատ անդեմ կազմ, որ ընդ կանգներ քննադատեր, մարդիկ այդքան փողոց էին դուրս գալու։ Ոչ։ 2018 թվականը Նիկոլ Փաշինյանը չէր կազմակերպել։ Դուք լավ գիտեք, այդտեղ բրիտանական հատուկ ծառայություններ կային եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ լավ տեխնոլոգիա է։ Խնդիրը մարդու մեջ է, այսինքն այդ մարդը պետք է լինի։ Խնդիրը տեխնոլոգիաների մեջ է, որ այդ տեխնոլոգիաները մեր մենթալիտետի մեջ։ Պարոնայք, եկեք անդրադառնանք շատ բարի, այդտեղ ամեն ինչ բարձ է մեր կարծիքով։ Հիմա եկեք հետ վերադառնանք Կովսականի այդ հանքահոմքային ռեսուրսներին, որը իսկապես ես գտնում եմ, որ դուք իրավացի եք այդ մասով։ Ես կներեք, շարունակեմ եւ ավարտեմ այդ հատվածը։ Տեսեք, ճանապարհ որպես այդպեսին, կրկնում եմ, դա բլեֆ է։ Գուցե թե լինի ինչ որ մի ճանապարհ եւ Ադրբեջանը ձգտում է, որ անպայման դա լինի անգեղակոթով, շաղատով, այո, կարճ, նպատակը հեռահար կոնկրետ էլի հանքահոմքային ռեսուրսներին տիրանալու խնդիր է։ Գիտեք, մեր տարածաշրջանը, ես սա այս մասին խոսել եմ, հիմա եւս կխոսեմ եւ դա ես չէ որ բացահայտել եմ դա։ Մեր տարածաշրջանը հարուստ է ոչ միայն ոսկու պաշարներով, այլև ուրանի պաշարներով։ Հայաստանի Հանրապետությունը, առավել եւս Սյունիքի մարզը եւ Արցախը Քարվաճառից դեպի ներքև եւ այլն, եւ հատկապես այն հատվածը, որը հիմա դեռևս մեզ է պատկանում, հարուստ է ուրանի հսկայական հանքերով։ Բազմամետաղային հանքավայրեր։ Այո, դուք շատ լավ գիտեք։ Ցինկ, ռենիում, ամեն ինչ։ Եվ նույնպիսի ուրանի հսկայական հանքեր կան Իրանի հյուսիսային շրջաններում, որի նկատմամբ եւս Թուրքիան, Մեծ Բրիտանիան, ադրբեջանական 20 միլիոնանոց համայնք եւ այլն այդ ինչ որ բանի տակ, այսպես շղարշի տակ Մեծ Բրիտանիայի եւ Թուրքիայի, առավելապես Մեծ Բրիտանիայի շահերն են,
եւ Թուրքիայի Հաքքարի նահանգում, որտեղ հայտնաբերվել է այս պահի դրությամբ 5-ից 7000 տոննա ուրան, որը դա հսկայական պաշար է եւ երբ Թուրքիայում կառուցում են Աքքույու ատոմակայանը միջերկրական ծովի ափին, ամբողջ դրա այդ ռեսուրսը պոտենցիալը դա գալիս է Հայաստանի Հանրապետության եւ Իրանի սահմանային Հաքքարի նահանգից։ Այդ ատոմակայանը գիտեք ինչքան էլեկտրաէներգիա է արտադրելու։ 32 միլիարդ կիլովատ-ժամ։ Մենք մեր ամբողջ հանրապետությունը արտադրում է 7.5 միլիարդ կիլովատ։ Ամբողջ Ստամբուլի էլեկտրամատակարարում։ Հիմա այնտեղ աշխատում է 13000 աշխատող, որից 3000-ը ռուսներ, 10000-ը թուրքեր։ Խնդրեմ։ Դե սա խոսում է նորից այն մասին, ինչի մասին ես ասում եմ, Ռուսաստանի եւ Թուրքիայի տարածաշրջանային շահեր։ Բայց դա չի նշանակում, որ մենք պիտի պրիմիտիվ նայենք, եթե Ռուսաստանը Թուրքիայի հետ ունի տարածաշրջանային շահեր, ուրեմն մեծ թշնամի է։ Ոչ, մեծ թշնամի չի։ Պետք է այնպես անել, որ Ռուսաստանի եւ Հայաստանի շահերը ավելի գերակշռեն, քան Ռուսաստանի եւ Թուրքիայի կամ Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերը։ Բջնակի Նախիջևանի Մաքսատունը, որը ես ինչքան գիտեմ Google-ով 19 թվականին արդեն այդ շենքը կար թե կառուցված։ Շենքը չի եղել։ Կառուցել են։ Շենքը ես կարող եմ հստակ նշել, կառուցվել է 2019 թվականի հուլիս ամսին։ Կառուցվել է Հայաստանի Հանրապետության սահմանից 370 մետր հեռավորության վրա։ Ճանապարհը ասֆալտապատվել է բջնակից մինչև այդ հատվածը 2019 թվականի հուլիս ամսին, եւ դա իդեպ շատ հետաքրքիր կետ առ կետ համընկնում է այն ժամանակաշրջանի հետ, երբ Հայաստանում ասֆալտապատում էին Նախիջևանի սահման Սադարակի մոտից մեր կողմում մինչև գալիս էր դեպի Տիգրանաշեն, Տիգրանաշենից բարձրանում էր դեպի Վայոց ձորի մարզ եւ հետաքրքիր զուգադիպությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում այդ ճանապարհը ասֆալտապատվել է բաց թողնելով 4.5 կիլոմետրանոց Տիգրանաշենի այսպես կոչված անկլավային հատվածը։ Եվ երբ բազմիցս ես դիմել եմ տարածքային կառավարման նախարարություն, որ այս զուգադիպությունները արդյոք կարող եք հերքել, որ սրանք զուգադիպություն են, կարող եք հերքել, որ սրանք ներքին կապեր չունեն Ադրբեջանի հետ, որևէ արձագանք չի եղել, եւ այն որ այդ մաքսակետը, այդ ճանապարհը կառուցվել է կոնկրետ 19 թվականի հուլիս ամսին, ինձ ներկայացրել են, փաստել են նաև սահմանին ծառայող մեր տղաները, որոնք դիտարկումներ են։ Շատ բա, դե մոտ է։ Հարգելի գործընկերներ, մեր ժամանակը մոտենում է իր ավարտին, մենք կարճ ժամանակ ունենք, բայց դեռևս ունենք կարող ենք 2 րոպե դուք ձեր կարծիքները ասել։ Ես ուզում եմ հետեւյալը ասել։ Այսպիսով, անկախ նրանից թե երրակողմ բանակցություններ են գնում Մոսկվայում, Բրյուսելում, հետո էլի կհանդիպեն, չգիտեմ, այդ փոխվարչապետների մակարդակով հանձնաժողովներն են աշխատում, որը ակնհայտ նորից եմ ուզում կրկնել, շեշտել, որ հետ են վերադարձել, ասելով դա պաշտոնական հաղորդագրություն գնաց, որ այնպիսի պահանջներ ա ներկայացրել Ադրբեջանը, որ անիմաստ էր խոսելը, հետագա քննարկումները։ Ես ուզում եմ հետեւյալը ասեմ, այսինքն իշխանությունները այսպես պնդում են, ներկայացնում են, որ մենք գնում ենք դեպի նոր խաղաղության դարաշրջան։ Դրա գինը պարզ չի որն է։ Մենք կարող ենք ենթադրել, որ տարածքներ ենք տվել, չգիտեմ, ճանապարհներ պիտի բացենք, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն ցանկություն այդ խաղաղության դարաշրջանին ներկա լինել, իրանք էլ հիմնադրել, եթե իրենք կարող են ավելի շատ տարածքներ վերցնել առանց խնդիրների, սա մեկ եւ երկրորդ։ Իսկ չեք կարծում, որ խաղաղություն կարող է լինել միայն ռազմաքաղաքական բալանսի վերականգնումով։ Այսինքն հիմա մենք կար բալանս, չէ՞, պատերազմը երբ է սկսվում, երբ որ այդ բալանսը խախտվում է, այսինքն արձակվող կողմը գիտի, որ ինքը հաջողություն է ունենալու, ամենայն դեպս 90%-ից ավել։ Պարոն Բաբայան, 2 րոպե, ինչ եք կարծում ռազմաքաղաքական բալանսի վերականգնման համար դուք տեսնում եք այսպես քայլեր, հիմքեր, որ հիմա կատարվում են մեր երկրում։ Հիմա բնականաբար չեմ տեսնում եւ դրա հնարավորությունը չկա։ Եկեք վերհիշենք զրոյական կետը, այն զրոյական կետի մասին, որ խոսեցա Փաշինյանը ժամանակին, այդ զրոյական կետն էր հենց այն, որ մենք եկանք հասանք այս վիճակին, որովհետեւ հիմա չէ, ինչի եմ ասում, այդ զրոյական կետից մինչև այսօր մենք նոր դե ֆակտո, հա, իրավիճակում հայտնվեց հայկական ցիվիլիզացիան, ասենց ասեմ, որովհետեւ կոտրվեց, քայքայվեց, ջախջախվեց, վերացվեց այն, ինչը 30 տարի կառուցվել էր։ Եվ եթե մենք ուզում ենք, որ մենք այդ ձեր ասած ռազմաքաղաքական բալանսը վերականգնենք, մեզ ունեինք ժամանակ դա անելու, մենք դա կորցրեցինք։ Դա մեկ,
քանի որ ժամանակավոր կառավարություն կարող էր ձևավորվել, կապիտուլյացիոն ռեժիմը հեռանար, ազգային մոբիլիզացիա լիներ, ռեսուրսային մոբիլիզացիա լիներ եւ այլն։ Հիմա չկա այդ հնարավորությունը։ Իսկ ներողություն, խնդրեմ շատ կարճ, ինչ եք կարծում, ասենք իշխանությունը հասկանում է, տեսնում է, որ չի լուծվում, գնում է այն ուղղությամբ, որ մենք պետականությունը ի վերջո հանուն իրենց աթոռի կարող է ազգային մեծ համաձայնության հանուն հայրենիքի ինչ որ մի գաղափար նետի, որ բոլորս անկախ է հակամարտությունից ընդդիմություն ազատագրաշ համախմբենք փրկելու, թե դա բացառում է։ Ես չեմ կարծում, որովհետև համախմբվելուց պետք է իմանաս ում շուրջ ես Շատ բարի, համախմբում։ ես հասկացա։ Ոնց պետք է համախմբել։ Պարոն Հոխիկյան, խնդրեմ։ Ես հավատում եմ համախմբմանը եւ վստահ եմ, որ այդ համախմբումը կլինի, որովհետեւ մենք հայերս միշտ եւ իդեպ պարտադիր չի որ դա լինի ինչ որ մեկի շուրջը, կարող են մարդիկ այնքան, այսպես ասենք, կարողանան իրենց մեջ այնքան ողջամտություն գտնել, որ ամբիցիաները մի կողմ թողնեն եւ կարողանան համախմբվել հանուն պետության, որովհետեւ երբ որ վաղը օրինակ չլինի Հայաստանի Հանրապետություն, ոչ դուք լինեք, ոչ ես կլինեմ, ոչ էլ մեր երեխաները կլինեն։ Հետեւաբար պետք է ամբիցիաները մի կողմ թողնել եւ համախմբվել։ Եվ այստեղ ավարտելով ձեր հարցին պատասխանելով մի քանի կետերով։ Ես իհարկե հավատում եմ, որ երբևէ կարող է լինել մեր տարածաշրջանում խաղաղություն, բայց այդ խաղաղությանը հասնելու համար այնքան պատերազմներ դեռ կլինեն, որ քարի վրա այս տարածաշրջանում չի մնալու։ Թուրքիան կոնկրետ նպատակ ունի ոչ միայն մեր Հայաստանը Թուրքիայի համար փոքր ոսկոր է, Թուրքիայի գլխավոր խնդիրը իր պանթուրքիզմն է, որտեղ նաև էլի հանքահումքային խոշոր ռեսուրսներ են, նորից բիզնեսն է։ Եվ խնդիր ունի Ռուսաստանը եւս մեջտեղից կիսել։ Այստեղ Ռուսաստանի եւ Թուրքիայի գոյության պայքար է, որտեղ մեր ճիշտ քայլերից է կախված, թե ինչպիսին կլինի Հայաստանի ապագան։ Հայաստանի ապագան չի կարող լինել, եթե ընդհանրապես ապագա չի կարող լինել, եթե Հայաստանի ղեկին Նիկոլ Փաշինյանն է եւ իր ավազակախումբը, կրկնում եմ։ Բայց դրա հետ միաժամանակ Հայաստանը չի կարող երբևէ դուրս գալ այս ճահճից, եթե մենք պիտի միայն անձերի վրա եւ միայն ամբիցիաների վրա կառուցենք։ Նորից եմ կրկնում, պետք է մի կողմ թողնել այս ամբողջ ամբիցիոզ եսակենտրոն կուրսը եւ նույնիսկ գնալ ինքնազոհողության հանուն այս պետականության ազգային մոբիլիզացիա, այո։ Շատ բարի, շատ բարի։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, հետարքիր քննարկման համար, սիրելի հեռուստադիտողներ, դուք ականատես եղաք, նաև կողմերի կարծիքները լսեցիք։ Մենք մեկ բան կարող ենք հստակ արձանագրել։ Մենք ապրում ենք ծանր ժամանակներ մեր պետության, մեր ազգի համար, իսկապես պետականության կորուստը 3000-ամյա եւ ավելի պատմություն ունեցող մեր ժողովրդի համար կարող է կործանարար լինել։ Մենք պետք է դիմակայենք այս արտաքին մարտահրավերներին եւ ներքին մարտահրավերները պետք է կարողանանք ծանրակշիռ հաղթահարել։ Տեսեք, հակամարտող կողմերը նույնիսկ միջնորդական առաքելության շրջանակներում բանակցում են։ Ես չեմ հասկանում ընդդիմություն, իշխանություն։ Հիմա կար հանրային ճնշում, կար փողոցային շարժում, հիմա այդ հիմնական խաղացողները եկել են պարլամենտ եւ մենք ականատես ենք լինում այնպիսի հռետորաբանության, որևէ բանով ոչ թե խոսքը կոշտության մասին չի, խոսքը ավելի կոշտ հարցադրումների մասին չէ, ոչ, պետք է ինչ որ կետից շարժվի։ Նույն կետում մնալը մեզ համար կործանարար է։ Ինչպես ասում են, այսպեսի մի ասացված կա, ասում է, աշխարհում ամեն ինչ կրկնվում է, բայց մենք երբեք չենք կրկնվելու։ Եվ մարդիկ, անձերը, քաղաքական գործիչները, մտավորականները այնպիսի վարքագիծ պետք է դրսևորեն այսօր, որ մենք կարողանանք տեղից շարժենք եւ բեկում մտցնենք այսօրվա իրավիճակի մեջ։ Իսկ դա հնարավոր է, որտեվ հազարամյա պատմություն ունեցող մեր ժողովուրդը տաղանդավոր ժողովուրդ է եւ մենք անպայման պետք է հաղթահարենք այն, ինչ որ այսօր կա։ Ստեսություն միջև հաջորդ 5 շաբթի։